Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Օգոստոսի 9-ին Սյունիք ակումբը Հայաստանի ֆուտբոլային առաջնության առաջին խաղի երկրորդ տուրում անցկացրեց առաջին տնային հանդիպումը։ Խաղից առաջ տեղի ունեցավ Նորոգ մարզադաշտի եւ մրցաշարի հանդիսավոր բացման արարողությունը, ռեպորտաժը ներկայացնում է Անուշ Միրզոյանը։ Սյունիք ֆուտբոլ այնակումբը սեփական հարկի տակ ընդունել է Շիրակ 2 ակումբին։ Խաղից առաջ տեղի է ունեցել բացման հանդիսավոր արարողություն տեղական ու երևանյան հայտնի ու սիրված երկիչ երգչուհիների մասնակցությամբ։ Ներկա էին մարզային ու տեղական իշխանությունների ներկայացուցիչներ, ներկա էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավար կազմը։ Սիրելի կապանցիներ, սիրելի սյունեցիներ, այսօր տոնական օր է, որովհետև այսօր մենք Սյունիք ակումբի վերածնունդի օրն է։ Մարզում սպորտի զարգացման հիմքն է Սյունիք վերանվանված ֆուտբոլային ակումբը, ասում է Զանգեզուրի պղնձամոլիբդենայինի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջահանյանը։ Պետք է մարզը լինի ամենասպորտային մարզը Հայաստանում, իսկ ապան է լինի սպորտի մայրաքաղաքը։ Դա ձեր հետ միասին մարզպետարանի, համայնքապետերի և ընդհանրապես Սյունիքի բնակության հետ միասին մենք դա պետք է իրականացնենք, որ ցանկացած երեխա Սյունիքում, աղջիկ թե տղա, հնարավորություն ունենա մարզվելու, զբաղվելու սպորտով, զբաղվելու ֆուտբոլով և այդպես զարգանա սպորտը։ Սյունիքի մարզպետն իր ողջունի խոսքում օրը հատկանշական ու կարևոր համարեց։ Ես շնորհակալություն եմ հայտնում Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավարությանը թիմը ձևավորելու համար, ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում Շիրակ 2 թիմին, ակումբին, ով եկել է և մեզ վստահ են այսօր կպարգևեն շատ լավ խաղ, բնականաբար բարձր պայելով մեր տրամադրությունը։ Շնորհավորում եմ բոլորին, մեծ ուշադրությամբ և սիրով կհետևենք խաղին։ Հենց Սյունիքի մարզպետին է պատիվ տրվել անօթաչուով իջեցված գնդակի առաջին խաղարկումը։ Նորոգ մարզադաշտում հավաքված հանդիսականները ակտիվոր են աջակցում էին մեր ֆուտբոլիստերին ու վանկարկում Սյունիք։ Խաղն անցավ դաշտի տերերի նկատելի առավելությամբ և ավարտվեց 2-0 հաշվով։ Աշխարհի շատ երկրներում լարվածության աճ է նկատվում, ավելացել են թե միջպետական, թե ներքաղաքական տարաձայնությունները։ Ըստ վերլուծաբանների, երկրորդ համաշխարհային պատերազմի մասին խոսելը դեռ վաղ է, իսկ աշխարհաքաղաքական այս խառնաշփոթը առաջացել է միաբևեռության խախտման փորձերով։ Աշալույսները խաղաղ չեն բացվում աշխարհի մի շարք անկյուններում։ Միջպետական և ներքաղաքական լարվածության տարբեր օջախներ են ստեղծվել կենտրոնական Եվրասիայում, Թայվանում, Պաղեստինում, Պակիստանում, Աֆղանստանում, աֆրիկյան մի շարք պետություններում։ Խորհրդային միության փլուզումից հետո աստիճանաբար ձևավորված միաբևեր աշխարհը ճաքեր է տալիս, ասում է քաղաքագետ Բենյամին Պողոսյանը։ Մի կողմից մենք ունենք իրավիճակ և կարծես թե անխուսափելի օրենք այս միաբևեռ աշխարհը աշանաբար աղթել է պատմության գիրկը, իսկ կողմից ունենք հակառակ քայլերը Հայաստան հանրի կողմից, որոնք փորձում են, եթե ոչ կանխել, գոնե հնարավորինս երկարաձգել այս անցման փուլը և հնարավորինս երկարաձգել իրենց միջազգային գերիշխանությունը կամ հեգեմոնիան։ Եվ երրորդ տենդենսը կա, որ մի շարք պետություններ, Ռուսաստան, Չինաստան, Հնդկաստան, արդեն համարում են, որ ամեն դեպքում ընդհակառակը պետք է ոչ թե ամեն ժամել, որ այս անցումը դանդաղի, այլ ընդհակառակին ենք ցանկանում անցնել
արագացնել եւ վերջնականապես հրաժեշտ տալ միաբերեր աշխարհին եւ ԱՄՆ-ի բարձրագույն գերիշխանությանը։ Երրորդ համաշխարհայինի մասին խոսելը բարդ է, նույն հաջողությամբ կարող ենք ասել, որ երկրորդ համաշխարհայինը դեռ չի ավարտվել։ Պարզապես սառը պատերազմի փուլ է թևակոխել, նշում է փորձագետը, բայց փաստ է, որ 2000-ականների վերջից աճող Ռուսաստան-Միացյալ Նահանգների լարվածությունը տակ հիբրիդային պատերազմի տեսքով պայթել է Ուկրաինայի գլխին։ Կարող ենք ասել, որ հիմա ամփոփվում է Ռուսաստան կոլեկտիվ արևմուտք պրոքսի պատերազմ Ուկրաինայի տարածքում, բայց չմոռանանք, որ ամեն դեպքում աշխարհը դա նաև Ռուսաստանը եւ կոլեկտիվ արևմուտքը չէ։ Դա արդեն կան ձևավորված բավականին շատ ազդեցիկ կենտրոններ՝ Չինաստան, Հնդկաստան, մասամբ Բրազիլիա, որոնք այստեղ ասենք ուղղակիորեն այս պրոքսի պատերազմի չեն մասնակցում։ Նույնիսկ միացյալ նահանգների ասիական դաշնակիցները՝ Ճապոնիա, Հարավային Կորեա, Ավստրալիա, մասամբ Սինգապուր, իրենք ճիշտ Ռուսաստանի դեմ պատժամի դոստեր իրարել են, սակայն ամեն դեպքում իրենք ուղղակիորեն զենքեր դինամիտել առայժմ Ուկրաինային չեն մատակարարում, հետեւաբար նրանք էլ փորձում են ուղղակի Ռուսաստանի հետ տակ պատերազմի մեջ մտնել։ Առայժմ կարելի ասել, Ռուսաստան արևմուտք պատերազմը ընդառնում է միացյալ նահանգներ Մեծ Բրիտանիա, Եվրոպական միություն, Կանադա, ընդ Մելուծաբանը լայնածավալ ռազմական գործողություններով նոր տակ օջախների ի հայտ գալը դեռ չի կանխատեսում։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ակտիվ փուլի ավարտից հետո առնվազն 2023 թվականի վաղ գարնանը գուցեև այլ իրավիճակ ստեղծվի։ 2023-ի գարնանը, երբ ռազմական գործողությունները ընդհանրապես կդարձնեն ինչպեսի պայմաններ կձևավորեն, շատ բարդ է ասել։ Ամեն դեպքում Ուկրաինան խոսելով փոքր էլ փոքրաց պարացներից գոնե մի մասը հետ է, ինչ հավանականություն իրանք է բավականաչափ փոքր է ռուսներն էլ հայտարարում են, որ իրենք չեն բավարարվելու միայն այն տարածքներով, որ արդեն իրենց հետողության տակ է։ Ինչ վերաբերում է միջուկային զենքերի կոճակները սեղմելու հավանականությանը, ապա դա գրեթե բացառվում է, համոզված են փորձագետները, չնայած վերջին շրջանում այդ թեմայի շուրջ ծավալվող խոսակցություններին։ Միջուկային զենքի կիրառումը հավանականությունը սարսափելի փոքր է, իհարկե այն հիմա ավելի շատ է, քան 10 տարի առաջ։ Չմոռանանք, որ գոնե Ռուսաստանի միացյալ նահանգի ունեն անգամ միջուկային զենք, որ կարող են 3 անգամ երկրագունդը ոչինչ ցածնել։ Զարգացած պետությունները թեև դժվարությամբ, բայց կհաղթահարեն պատերազմների եւ պատժամիջոցների հետևանքները։ Սակայն զարգացող երկրների միլիոնավոր մարդիկ գուցեև կանգնեն սովամահության շեմին կամ պարզապես մահանան սովից, ամփոփում է խոսքը Բենյամին Պողոսյանը։ Միջազգային լուրեր։ Հաջորդ շաբաթ Թուրքիայի պատվիրակությունը ամերիկյան կողմի հրավերով կմեկնի Միացյալ Նահանգներ քննարկելու F-16 կործանիչների մատակարարման ծրագրի վերականգնումը, հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Նշենք, որ Թուրքիայի մասնակցությունը կասեցվել էր ի պատասխան Անկարայի կողմից ռուսաստանյան թանկարժեք սպառազինության ձեռքբերմամբ։ Մի շարք ամերիկյան ազդեցիկ սենատորներ հայտարարել են, որ հավանություն կտան Թուրքիայի մասնակցությանը, եթե Անկարան դադարեցնի տարածքային վեճերը Հունաստանի հետ։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ադրբեջանի նախագահը կնոջ հետ աշխատանքային այցով Թուրքիայում է։ Էրդողանի հրավերով Ալիևները մասնակցելու են Իսլամական Սոլիդարության 5-րդ խաղերի բացման հանդիսությանը։ Եթե թուրքական անօթաչու թռչող սարքերի արտադրությունը հայտնվի Ուկրաինայում, ապա այն կհայտնվի ապառազմականացման տակ, ասել է Դմիտրի Պեսկովը ի պատասխան Ուկրաինայում թուրքական Բայրակտար ընկերության համանուն ԱԹՍ-ների արտադրության գործարան կառուցելուն։ Չինաստանի ժողովրդաազատագրական բանակը հայտարարել է շտապ վարժանքներ անցկացնելու մասին, որոնց նպատակը կդառնա Թայվան կղզու շրջափակումն ու պաշտպանությունը։ Իրանական կողմը ստացել է առաջին տվյալները Խայամ Արբանյակից, որն արձակվել է Բայկոնուր տիեզերակայանից ռուսական տանող հրթիռի միջոցով։ Հունաստանի գլխավոր ընդդիմադիր կուսակցությունը կոչ է արել երկրի վարչապետին հրաժարական տալ կապված ազգային հետախուզական ծառայության կողմից ընդդիմադիր սոցիալիստական կուսակցության առաջնորդի հեռախոսի կախնալսման առնչությամբ սկանդալի հետ։ Մարզական լուրեր։ Շախմատի համաշխարային օլիմպիադայի նախավերջին տուրում Հայաստանի տղամարդկանց հավաքականը հաղթեց ադրբեջանցիներին, իսկ վերջում ստիպեց անձնատուր լինել իսպանացիներին։ Իր հերթին Ուզբեկստանի թիմը վերջին տուրում 1 հաղթանակի շնորհիվ վաստակեց 2 միավոր, դա նրան հնարավորություն տվեց վաստակած միավորներով հավասարվել Հայաստանին և լրացուցիչ գործակիցներով առաջ անցնել ու նվաճել ոսկին։ Մեզ բաժին հասած երկրորդ հորիզոնականը շատ պատվաբեր է։ Փաստորեն մեր թիմի միակ սայթակումը պաշտությունը ուզբեկներին որոշիչ եղավ օլիմպիական ոսկու հարցում։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։
Հրաձգության վազող թիրախ մրցաձևի աշխարհի առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչներ Լիլիթ Մկրտչյանն ու Գոհար Հարությունյանը նվաճել են բրոնզե մեդալ։ Թուրքիայում մեկնարկող բրոնզկամարտի Եվրոպայի առաջնությանը Հայաստանի կրտսեր տարիքի հավաքականը կմասնակցի 15 տղա և 5 աղջիկ կազմով։ Կարեն Խաչանովը հաղթանակով է մեկնարկել Մոնրեալի Մաստերս մրցաշարում։ Չելսին պատրաստ է Ֆրենկի Դե Յոնգի տեղափոխության դեպքում նրան վճարել նաև Բարսելոնայի ունեցած 20 միլիոն եվրո աշխատավարձի պարտքը։ Եվ եղանակի մասին։ Օգոստոսի 10-ի գիշերը առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև, օգոստոսի 10-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը առանձին մարզերում աստիճանաբար կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք շարունակեք հետևել լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում։